Ալիքներին նոր, բազմազան եւ ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Տիկին Վարդապետյան, ես կօգտվեմ վարողի իրավունքով, նախագահի իրավունքով արտահերթ հարցի իրավունքից։ Մենք երեք այստեղ ազգային ժողովում քննարկում ենք տարբեր հանցագործությունների համար պատասխանատվության ենթադրող հանցագործությունների, հատկապես պետական մակարդակի հանցագործությունների քննության ընթացքը և պատասխանատվության դերակատարներին, կազմակերպիչներին պատասխանատվության ենթարկելու հարցը, նաև անհրաժեշտ է արձանագրել, որ դրանք պետական բնույթի հարցեր են, հատկապես հոկտեմբերի 27-ի, մարտի 1-ի հանցագործությունները, և այդ իսկ պատճառով նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ երեկվա այդ մեր քննարկումը բավականին լուրջ արձագանք է գտել Հայաստանի քաղաքացիների տարբեր շերտերում, շրջանակներում, և հիմնական հարցադրումը այն մասին է, որ արդյոք երբ է բացահայտվելու այդ հանցագործությունները և արդյոք հնարավոր են դրանք բացահայտել և բավականին լուրջ թերահավատություն կա մեր հասարակության շրջանում։ Ես կխնդրեմ, որպես գլխավոր հասցեատեր այս հարցերի իրավական առումով, պատասխանել այս հարցադրումներին և մեզ նույնպես շատ հետաքրքիր է, թե ինչ ընթացքում են այդ գործերը գտնվում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան։ Հոկտեմբերի 27-ի և մարտի 1-ի գործերի վերաբերյալ տվյալներ հաղորդման նախագծում ներառված են եղել, բայց իմ կողմից դրանք ուղղակի վերջնական տարբերակում չեն ներառվել։ Ինչու՞, որովհետև իմ գնահատմամբ մենք բովանդակային առումով ազգային ժողովին և հասարակությանը ցավոք դեռ ասելիք չունեինք։ Որոշակի քնչական գործողություններ երկու վարույթներով էլ կատարվում են։ Մենք պետաիրավական հարցերով հանձնաժողովի նիստի ժամանակ, երբ քննարկվում էր հաղորդումը, այս երկու գործերին անդրադարձ կատարեցինք, և ես կրկնելով այն, ինչ ասել եմ հանձնաժողովի նիստի ժամանակ, ցանկանամ նշել, որ մարտի 1-ի գործը, որը կազմված է մոտ 800 հատորից, և այս պահի դրությամբ գտնվում է 1 քննիչի վարույթում, յուրաքանչյուր շաբաթ առնվազն 1 անգամ զեկուցվում ինձ մոտ քննարկվում է, քանի որ վարույթներով կան ժամկետներ, և ըստ ժամկետների հրատապության այդ դրվագները քննարկվում են։ Բացի այդ, ես հանձնաժողովում նշել եմ, որ գրություն եմ հասցեագրել Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին, պարոն Սասուն Խաչատրյանին, խնդրելով դիտարկել քնչական խումբ ձևավորելու հնարավորությունը, քանի որ այս ծավալի վարույթը 1 քննիչի կողմից քննելը ուղղակի անիրատեսական է։ Նշեմ նաև, որ հսկողությունն իրականացվում է դատախազների, ինձ առընթեր դատախազների խմբի կողմից։ Ես կարծում եմ, որ 2023 թվականի հաղորդման մեջ մենք 800 հատորի վերաբերյալ, բնականաբար ոչ ամբողջությամբ դա հնարավոր չէ, բայց դրա առանձին դրվագների վերաբերյալ հաշվետվություն, այդ բառն օգտագործեմ, հաշվետվություն ներկայացրած կլինենք, բացի այդ, քանի որ գլխավոր դատախազությունը հանրային կապերի տեսանկյունից բավական ակտիվություն է ցուցաբերում, և մենք հանձնառու ենք հասարակությանը պարբերաբար տեղեկացնելու կատարված աշխատանքի մասին առանց վնասելու նախաքննական գաղտնիքը, ուստի այս քննարկումների արդյունքների վերաբերյալ հասարակությունը կտեղեկացվի։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ին, ապա ուղղակի ֆիզիկապես այս վարույթին ես ինքս չեմ հասցրել անդրադառնալ, գիտեք, որ ես պաշտոնավարում եմ ոչ ամբողջական 8 ամիս, սեպտեմբեր ամսից սկսած անցյալ տարվա, և մարտի 1-ը այս երկու գործերից ինձ համար ամենաառաջնայինն էր, հաշվի առնելով հենց այդ ժամկետների առկայությունը։ Գիտեք, նոր քրեական դատավարության օրենսգրքով սահմանված են քրեական հետապնդման ժամկետներ, և եթե այդ ժամկետների ընթացքում անձի վերաբերյալ գործը չի ուղարկվում դատարան, անձը ենթակա է ռեաբիլիտացիոն հիմքով կարճման հետապնդումը, և անձը համարվում է արդարացված, ուստի դրանով է պայմանավորված առաջնահերթության կարգով հենց մարտի 1-ի դրվագների ուսումնասիրությունը և պարբերաբար զեկուցումներն ու քննարկումները։ Կարծում եմ, հոկտեմբերի 27-ին տարվա երկրորդ կեսում կհասցնենք այս ձևաչափով անդրադառնալ։ Ցավոք սրտի, կալորիական և բովանդակային շատ բան չունեմ ասելու երկու վարույթներով էլ, էլի պայմանավորված ժամանակի սղությամբ և վարույթների ահռելիությամբ, բայց աշխատանքները տարվում են, և վստահեցնում եմ ձեզ, որ դրանց մասին մենք դատախազության կատարած աշխատանքի վերաբերյալ պարբերաբար հասարակությանը և ազգային ժողովին կծանոցենք։